մասին, թե ինչպես եք գնահատում պրեմիում ասիստենտի ծառայությունը, ինչից եք հասցրել օգտվել, ինչն է ձեզ գրավել, ինչն է դուր եկել, համեցեք։ Սկսենք հյուրասիրությունից, հա։ Լավ, գործից խոսենք։ Հուլիսին նպատակ ունենք Փարիզ մեկնելու։ Ռեքսուս պրեմիում ակումբը ինձ շատ է օգնել այս հարցում։ Նախ ժամանակս, որ ժամանակ չեմ մատնում դրա համար։ Քո փոխարեն ծառայություն է մի խոսքով 24/7։ Փաստաթղթերի հավաքել, կուրացիա, կուրիերի ծառայություն, նոտար, թարգմանչություն, մինչև անգամ դեսպանատանը օր ու ժամ։ Այդ ամեն ինչ իրանք կազմակերպել են, ես ամեն ինչից անտեղյակ, պապկան բերել տվել են ինձ, այդ շատ պետք է դեսպանատան։ Ուրիշ դեռ որ էդ ա եղել, շատ գոհ եմ, բարձր մակարդակով է սպասարկումը, աշխատակիցները շփվում են վերին աստիճանի բարձր մակարդակով, կոռեկտ, պաշտոնական ու երևում է, որ բիզնեսմենների հետ գործ իրանց փորձը շատ մեծ է, ես Գեղամին շատ եմ վստահում, որովհետև լսել եմ, ծանոթ եմ Փարիզում իր գործունեության մասին, վիզա կոնսերվ ծառայության մասին, վերտը կոնսերվ ծառայության մասին, որը մատուցել է մեր հարգարժան Գեղամը։ Անձամբ ես իմ սեփական փորձով ուզում եմ բոլորի հետ կիսվել և խորհուրդ տալ անդամակցությունը նախ ժամանակի առումով, չասեմ 50%, 70% վերցնում են իրենց վրա, 30% քո վրա է։ Շնորհակալություն ձեզ, Գեղամ ջան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ես նաև Կարմին Հովհաննիսյան մեծարգո